կառավարություն եւ ժողովուրդ իրար հետ արդեն ավելի պտից այն թվին ուղղակի չեմ հիշում, տղեք, որ են որ գնացինք 13 թիմ էր ՀՀԿ-ի ժամանակ գնացինք այսքան կամ ավելի քիչ մարդ էին Միրումյաններ, եթե չեմ սխալ, փոխնախարար մեզ ընդունեց, լսեց, լիքը մարդ, հիմա բարի չեն լինում, ժողովրդավարությունը չէ, ավելի ժողովրդավարենք հիմա, քան ստե նախկինում, մի հոգի բարի չլինում, ասում է կովիդի պայմաններում չեն կարա իջնենք ձեզ մոտ, բարի, օքեյ, կանոններն է, հարց չկա, թող երկու հոգու, երեք հոգու լսեն մի հատ, ուրեմն այսքան մարդը, որ եկել է, իրենց համար ոչ մի բանը, մի հոգի, մի հատ չի ուզում արձակը, այլ ժողովրդավարությունը որն է սրա, Repressive մեթոդներով ասում եք տենցա ու վсё։ Էս ի՞նչ է։ Չեք պատրաստվում աշխատել այս մեթոդներով։ Չէ, աշխատել ենք, պատրաստվում ենք, չենք պատրաստվում, այս հարցի հետ կապ չունի, պետք է աշխատենք, բայց մեր պետք է լինի։ Այո, պատրաստվում ենք, աշխատենք, մի հատ ինձ ասա, ի՞նչ չի պետք աշխատել։ Մենք միշտ աշխատել ենք, միշտ աշխատելու ենք։ Իրանք ցույց ուզեն պետք է անեն, մեզի չպետք է լսեն, մենք էլ չպետք է աշխատենք, պետք է աշխատենք, մենք չպետք է աշխատենք։ Եթե մի ամբրոմ առնում ես 6-ը Ստեղ անհատական ոչ մի բան չկա, ստեղ կա մի հատ ձև, որին ասում է գրի, չէ՞ դաժե, որ ասում է գրի գրավոր ուղարկի, կետերը այնքան շատ է, որ այդքան չեն կարա գրել, ստեղ մի բան չի, որ ասենք կիլոն թանգա, վсё, ստեղ 100 հատ կետ է, կանգնեք անգեր, մի ռոպե կետ կանգնեք, կոռուպցիոն սխեմաների, եկեք էտի, չասենք կոռուպցիոն, դե փաստ չունենք, չասենք կոռուպցիոն։ Հեսացիկները այն կողմն են։ Մենք եկել ենք, որ ձեր ասածը տեղ հասցնենք։ Պեչի գորա լրագրողների վրա իրանք հարց տվա։ Վայ, իրանք հարց են տալի։ Հարց հազարներով ուզում, բաց չեմ գորում, պրոստե ոչ հարցը։ Բացարձակ կապ չունի։ Ես հասկանում եմ, բայց ես բացարձակ կապ չունի։ Չէ, ոքի։ Հեսացիկների կողմը գնայեք։ Երևի սա հարց։ Հասիկ որ շատ հարցեր կա, մեկը չի, բայց կան գլխավոր հարցեր, որոնք են դրանք։ Գլխավոր հարցերը իմ ժամանակը ամենակարևորը։ Իմ փողը, այսինքն եթե ես այսօր 3 անգամ ավել պտի տամ, 3 անգամ պակաս առևտուր եմ անելու, 3 անգամ պակաս աշխատատեղա լինելու, 3 անգամ պակասելու է երկրի շահերը, 3 անգամ, իշքան անգամ թանգացնեն, այնքան անգամ պակասելու է, որովհետև եթե ես սրա համար տալիս էի 1 դոլար, ենթադրենք X գումար եմ ասում, ուծա վաճառում էի օրեկան 5 հատ, ես այսօր եթե տամ 10 դոլար, վաճառելու եմ 1 հատ, ստացվում է ես քիչ tax բերելու եմ, քիչ կիլո բերելու եմ, քիչ մաքսային մուծելու եմ, ժողովուրդը մի հատ կոշիկի տեղը ջայլ աղջիկ որ կարող հագնել, 2 հատ չի հագնելու, 2 հատ հագնելու է 3 ամիսը մի հատ, ու եւ այլն, դա փողի թանգացման կետով, երկրորդ, ես բերելու եմ 4 անգամ ավել չարչարվեմ մի բերի վրա, որ ես ապացուցեմ, որ դա ասենք թե կարճա թե սարոշկա է, ենթադրենք, դրա համար ես ժամանակ եմ ծախսելու, եւ 4-րդ, որ ես բացարձակ չեմ կարանալու ընդեղ առևտուր անեմ, որովհետև ես պետք է ճշտեմ սրա բաղադրությունը, լիկրայա, բամբակա, էսայնա, պատկերացրեք ինձ, մտել եմ առաջի խանութն է, գրելու եմ առաջի խանութ, առել եմ 6 հատ սարոշկա, մեջը 30% կոթոն, 40% լիկրա, գիծ քաշեցի, դա վեկալ է, վեկալել եմ, հիմա գնացել եմ ուրիշ խանութ, ընդեից առնում եմ ջինս, ջինսը վերցրեցի, գրեցի այդ էլի, դրեցի այդ ջինսի մեջ, ասի ուղարկեք կարգո, պետք գրեմ առաջի մեշոկ, այսքան աբրանքն է, դուք պատկերացրեք, եթե ես գնում եի 2 օրով առևտրի, գնալու եմ 12 օրով առևտրի, 12 անգամ թանգ, ընդ ես հյուրանոցի փող եմ տալու, մնալու, ուտելու, տրալալալա, ու պրիտոմ ստեղ 10 գործի չեմ ելնելու, մի խոսքով կատաստրոֆիկ, ոչ մի ձևի չկա, որ այդտեղ ինձ ձեռնտու բան կա, եւ էլ որ ասեմ, մենք միչեւ ձեր գանը, միչեւ ձեր գանը հենց երեքա հաստ 32 կիլո 32 կիլո այդ մեր բերը 54000 դրամ էր կազմում ժամանակին, այսօր արդեն 316000 դրամ, ի՞նչ բերի, 6 անգամ վերշապի, ասի կոնկրետ Թուրքիա, նույնը Չինաստանին ա վերաբերվում, Ինվոյս չունեք դրա համար, այդպես է։ Թուրքիան քիչ բան։ Ինվոյս չեն ընդ Չինաստանից մենք ասենք ինվոյս որ բերենք, իրան կարող է դա չհետաքրքրի։ Արժանահավատ։ Թուրքիայի հետ մենք իրանց համար այնքան փոքր առևտրականներ են, եթե մենք մտնենք, ենթադրենք Չինաստանի խանութ ասենք 2 բլոկ ապրանք դու մեզ ու ինվոյս գրի, ինքը կասի դուրը փագի հելիստից։ Ես ասում եմ պրակտիկորեն, թող սարքեն գրուպա, ուղարկեն, մեր նման ընդեղ առևտուր անեն այդ 10 հոգին, սաղ հետաքրքրվեն, գրեն, նշեն, ջնջեն, անեն, ես ինչ անեն, սխեմա մը
մշակեն, ուզում են հատով, մենք չենք ասում հատով չէ։ Բայց ուզում ենք հստակ հատով, ջինս է 5 դոլար, մայթա է 2 դոլար։ Այտենց, ոչ թե ինձի բերեն, ստե ասեն, գիտես, ինչ գրի ջինսը ինչ է, մեջը ինչ է, ջինսի վրա ինչ է գրած, ջինսի կոճակը ինչ գույնի է։ Այսինքն ամեն մի բաղադրությամբ ապրանք, բաղադրության, ըստ բաղադրության, ես եմ չես լավ չեմ հասկանում, բայց սա խնդիրը, որ չենք հասկանում, չեն իշնում, եթե դուք ուզես մասնակ, ես չգիտեմ։ Այսքան ձեզ արդեն ինչի են ուզում բաղադրություն, դուք ասում եք մաքսատուր։ Չէ, եկեք լավ, ձեզ պրոստը կիլոգրամով էր, հավաքական բերերը, մաքսը զերծվում է կիլոգրամներով, հիմա փոխել են հատիկով, այսինքն ամեն ապրանք իր տեսակից, նյութից, չափսից, տարիքային և սերից տարբեր ձևերով է, ես չգիտեմ ոնց է, ու ես զանգում եմ, ինձ հստակ պատասխան չեն է տալիս, ասում են բացեք եվրասիական ՏՏՍ-ի որոշումը, նենց չի, որ չեն պատասխանում, բայց այդ ինձ և իմ նման փոքրերի համար վարձություն է, որովհետև պիտի բրոկեր վարձեք, բրոկերը առաջվա նման, եթե 10,000 վերանում, հիմա 30,000, առաջ միջև 300 կիլոգրամ բերը կարող էր առանց բրոկերից առաջվել, այսինքն կարող էր փոքր ներկնողը բերեր, գնալ մաքսատուն, հանգիստ մաքսատ, իսկ հիմա ոնց որ բերեց թուղթը ցույց տվեց, մոտավորապես 6 անգամ, եթե վերածում ենք նախկին մաքսաձերծման, 6 անգամ թանգանում է։ Հիմա ձևակերպել եմ, ընդ էլ նախկինում, եթե ուզում եք կարող նայեք, հիմա խնդիրը սրա մեջ է։ Այսօր էս COVID-ն է, լիքը մարդ չենք եկել, ուզում ենք պահենք այդ կառավարության 298 որոշումը, որ այդ COVID-ը, բայց վաղը մյուս օր իմ կարծիքով ես դենց չի ուշում։ Շատանալու են։ Խնդիրը երբ առաջացավ, այսինքն երբ հասկացավ։ Մի շաբաթ առաջ։ Մի շաբաթվա 3-4 առաջ ոնց որ մեզ տեղեկացրել են, երեք կոնկրետ ես չէ, տղաներից բերեցին թուղթը, օրինակ, սպասում ենք, որ փաստ լինի, չգանք ստեղ ասենք անհիմը, փաստով 6 անգամ թանգացել է, գուտ, եթե սխալվում եմ, թող մեկից ինչ-որ մեկը գա, ասի սխալվում, ես չեմ արել, թղթով։ Ինչից ելնելով են, որ թանգացնում են, հետ կոպ կարապացատրի։ Հիմնավորում կա։ Ես արա ձեռնակատեր եմ, ասում եմ, կարևոր չի, քաղաքում, ուջերի խանութում։ Արիջ մոլում։ Դեսը փոքր։ Թեկուզ մեծ ունեմ, լավ, օքեյ, թեկուզ մեծ ունեմ, ի՞նչ տարբերություն։ Չէ, չէ, այստեղ հավաքվածներ են, սա փոքր ձեռնարկատեր է։ Օքեյ, փոքր ձեռնարկատեր է։ Այստեղ միջին անհա դերերը չկա, այստեղ բոլորը փոքր են։ Սա փոքր են այստեղ։ Ախր ինչի մաստուն էր այսօր դրության բերել ես, այս մաքսաձերծում է, սա 12 թվականի որոշում է սա, սա 12 թվականի որոշում աղջիկս, աղջիկս, ուրեմն սա 12 թվականին է, սա կիրառեցին 13 թվականից, չարդարացրեց իրան, մարդիկ էլ այստեղ հավաքվեցին, նրանք հասկացան ինչ-որ չապով, դադարեցին իր որոշումը։ Մի նորից էս նույնը սեպտեմբերի 1-ից կերարում է։ Իմաստը որն է։ Եթե մարդը այսօր չի կարողանում գնել X գումարով, 6X գումարով ոնց պետք է արի այդ ապրանքը։ Դե հիմա եթե ես բերում եմ 200-300 կիլով, հիմա բերում եմ 20-30 կիլով։ Չէ, հիմա վիճարը։ Ասում եմ ես, 6 անգամ տարբերություն է տալիս։ Չէ, ոչ ոք չեմ։ Հիմա էս պահի։ Անուշը, ես քեզ ասում եմ, եթե առաջ անում էի 54,000 դրամ էր լսում, հիմա 316,000 դրամ մաքս են ուզում ինձանից, հասկացաք ինչ եմ ասում, 6 անգամ ավելացավ այդ մաքսը, իմաստ չունի, ախ իսրայի իմաստը որն է, ինչ իմաստ ունես ուրադրությամբ, երբ որ մարդիկ վճարունակ չեն։